Այսօր ձեզ տաղավարը վապակորդակալության մանկոսրահի հյուրերն են, Գագիկ Սարուխանյանը, իրավունք և աջակցություն հիմնադրամի տնօրենը, Տիգրան Խզմալյանը, իրավունք և աջակցության հիմնադրամի հոգավարձիների խորհրդի անդամը և Սյուզան Սիմոնյանը, իրավունք և աջակցություն հիմնադրամի հիմնադիր անդամ. Այսօրվա մեր թեման է ասելիսի, Հայաստանում քաղաք բանտարկյալների և խոշտանգումների ենթարկվածների հիմնախնդիրներն են ագրանդառնալու և խնդրելու եմ իրավունք և աջակցություն հիմնադրամի անդամներին այս հարցը այսպես լուսաբանել և դիտարկումներ համեցեք, ով է սկսում, ես կսկսեմ, փորձել եմ քաղաքական բնատական տան իրավիճակի, հետո Սարուխանյան հաշվետվություն կտա, իսկ Տիկին Սյուզան Սիմոնյանը կներկայացնի մեր առաջիկա գործունեությունը և նույնպես որոշակի քաղաքական Պարոն Խզմալյան, մինչ ձեր գնահատական տալը մենք փորձենք մի փոքր իրավունք և աջակցություն հիմնադրամի մասին, ոսել, երբ է այն հիմնադրվել, մի երկու բառով ներկայացրեք այդ հիմնադրամը, և ես այս հարցը այն ամենայնից եմ կետամ, դա առանձին կառույց է, մենք գիտենք, որ դուք և Սյուզանը եղել եք նախախորդարանի անդամներ, արդյոք սա նախախորդարանի կառույց է, նախախորդարանի կազմում ստեղծված հիմնադրամ է, թե առանձին կառույց է, մի երկու խոսք իրավունք և աջակցություն հիմնադրամի մասին, և հետո արդեն կանրադառնանք ասելվա հիմնադրամի դիտարկումների մի քրոշումների։ Նախախորդարեն դա ուսացություն չէ և չէր, այժմ դա հասարակական շարժում է, մենք մասն ենք կազմում շարժման, անհատական առումով, ես այժմ նախախորդարյանի անդամ չեմ, որտեղ առաջ նախախորդարյանը գնում է քաղաքական տրանսֆորմացիայի և կազմակերպչական տրանսֆորմացիայի ընթացքում, դառնալով հիմնադիր խորհրդարան, որի անդամը ես չեմ պատրաստվում առաջնորդել, Տիկին Սյուզանը ինքը կասի մասին, այսինքն մեր նախաձեռնությունը չի ստեղծվել նախախորդարանի որպես նախախորդարանի մաս, դա միանգամայն առանձին կազմակերպություն և դա շատ կարևոր է, որովհետև մեր առաջնահերթ խնդիրն է աջակցությունը ապահովել ոչ թե այս կամ այն ուսակցության կամ ուղղվածության քաղաքացիներին կամ դրանց ծննդման, այլ ոչ քաղաքացիական հասարակության և լինելով որևէ կազմակերպության գործող և ակտիվ անդամ դժվար է ապահովել անվճարությունը, դա է պատճառը, որ մենք իրավունք և աջակցություն կազմակերպության անդամ լինելով մեզ ունենք զգալ անկախ և անվճար։ Հիմա ինչ վերաբերվում է մեր այսօրվա հավաքին։ Մենք հետնով եկել ենք ազգային ժողովի դիմաց տեղեկացնող ակցիայից և դա ուղիղ կապ ունի որը իմ ասելիքի հետ, որովհետև, հա, ես չպատասխանեցի ձեր երկրորդ հարցին ինչպես ենք և երբ ենք ստեղծվել, մենք առաջին մեր ասումից միջառության հավանում ենք հասկացրել, կամի ամսկացրել, մեր տարի ասում։ Մենք ուղղ մեր տարի անց, ինչպես ենք ստանում ենք աշխատություն ենք պատրաստում, որտև ագին աշխատանք կատարվել է և տապանցիկությունը ստեղ սկզբունքային խնդիր է։ Իրավիճակը կտրուկ փոխվել այս տարվա ընթացքում, բանն այն է, որ եթե մենք առաջ խոսում ենք քաղաքական բանտարկյալների և պալատյալների մասին, կոնկրետ անդատների և որոշ կազմակերպությունների մասին, այսօր այդ առումով է փոխվել իրավիճակը։ Եվ դա ոչ միայն մեր գնահատականն է, այսինքն քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, որին վերջերս ոստիկանապետ Գասպարյանը հայտարարել էր, որ ոստիկանության հիմնական հակառակորդներն է համարում ինքը կրիմինալ հանցագործ աշխարհը և նույն նախադասության մեջ նա նշեց քաղաքական ընդդիմությունը ընդգծելով, որ նկատի ունի հասարակական կազմակերպություններին։ Դա նոր խոսք է իհարկե մեր անդրային կյանքում, ես ստիպված եմ հիշեցնել պարոն Գասպարյանին, որ լինելով պետական և բյուջետային համակարգի ղեկավար, նա աշխատավարձ ստանում է և
բաժանում է իր աշխատակիցներին, պետական բյուջեի որը իր դրդին գոյանում է քաղաքացիների վճարված հարկերից, այսինքն նա մեր վարձու աշխատողն է, եւ համարել այդ հասարակության մի մասը իր քաղաքական հակառակորդներ այն պատճառով, որ մենք այլ քաղաքական տեսակետներ ունենք, դա մեղմ ասած, ես չեմ ասում իր պրոֆեսիոնալիզմի մասին, բայց դա ճիչացող քաղաքական և քաղաքացիական անգրագիտությունն է, սա ինչ վերաբերում է նրան, բայց այդ նախադասության մեջ կա ևս մի կարևոր և շատ ուտանգավոր երակ, որովհետև ենթատեքստը, որ դա ասվել էր, ստիպում է ինձ ուղիղ զուգահեռ անցկացնել այն վերջին խայտառակ հարցակումների վրա, քաղաքացիների վրա հարցակումների, հետ, որոնք տեղի ունեցան բոլորի վերջերս. Խոսքը գնում է քաղաքացի Գևոր Սաֆարյանի վրա կատարված ավազակային հարցակման և որոշ քաղաքացիական ակտիվիստների մեքենաների հրկիզման հետ կապված դեպքերին. Բանալին է, որ սա իսկապես նոր երևույթ է մեր կյանքում, քանզի իմիջիայլոց ոչ բոլոր մեքենաներն են պատկանում նախախորհրդարանին. Ես կարծում եմ, որ սա մարտահրավեր է ոչ թե նախախորհրդարանին, ոչ միայն այս կամ այն կազմակերպություններին քաղաքական ընդդիմությանը. Սա մարտահրավեր է ողջ հանրությանը, ոչ հայ ազգին. Եվ ես կարծում եմ, որ այստեղ անգամ ոստիկանության հետքը չէ, որ պետք է փնտրել, կամ գոնը ոչ այնքան պարոն Գասպարյանը կատարած կառույցի, ես կարծում եմ, որ սա հատուկ գործողություն էր, և հատուկ գործողությունները կատարում են հատուկ ծառայություններ, այնպես որ խոսքը գնում է այլ հիմնարկի մասին, ավելին հանրային հասարակական կազմակերպությունների վտանգի մասին տարի, երկու տարի առաջ բարձրախոսել են Կրեմլում, Մոսկվայում և Լուբյանկայում. Մենք շարունակ լսում ենք պարոնայք Պուտինից, Ռուշայլոյից և այլ գործող և անցյալում ԿԳԲ-ի կարգավոր ներկայացուցիչներից, որ նրանց համար ամենամեծ վտանգը պարունակում է քաղաքացիական հասարակությունը ոչ միայն Ռուսաստանում, այլ նաև այլ երկրներում, որը Ռուսաստանը համարում է, կամ Կրեմլը ավելի ճիշտ համարում է իրենց շահերի հետաքրքրությունների և իշխանության ոլորտը։ Այսինքն մենք այստեղ գործում ենք ակնհայտորեն օտար պետության ծրագրի իրականացման հետ։ Եվ այս առումով, եթե աշխում ազգային ժողովում դեռ ձևական կերպով քննարկվում է Հայաստանի մուտքը այս ճարաբաստի մաքսային ժողով, մաքսային միություն, ապա որոշ կառույցները Հայաստանի Հանրապետության արդեն ակնհայտորեն մտել են և գործում են այդ դրամավորության, այդ քաղաքականության և գաղափարախոսության ներքո։ Այսինքն թող պաթետիկ չհնչի, բայց ես անձամբ պնդում եմ, որ օրինակ օրեր առաջ, շաբաթներ առաջ հայ ադրբեջանական սահմանում խոցված ուղղաթիռի ողբերգական դեպքը նույն դրամապատմության մեջ է, իջել հասարակության վրա այս վերջին հարձակումները, որովհետև և առաջին և վերջին դեպքերը կոչված են ահաբեկել հայ ազգը, մտցնել, ներմուծել մեր հանրության մեջ վախի, անպաշտպանվածության և անօգնության զգացմունքը։ Այս առումով մենք գործում ենք իսկապես շատ խոշոր սադրանքի հետ։ Եվ բնականաբար այստեղ իրավունք և աջակցություն մեր փոքր հիմնադրամը, նախ և առաջ պետք է համերաշխության և ստապության կոչով հանդես գա, ուղված ողջ հասարակության։ Կրկնում ենք մեր խորին անուզման, սա արդեն ոչ թե այս կամ այն կազմակերպության, լինի դա հարյուր դրամ, լինի դա դեմենք, լինի դա նախախորհրդարան, լինի դա այս կամ այն շարժում, ուսակցություն, որևէ քաղաքացիական կամ հասարակական կազմակերպություն,
դա արդեն վերածվում է հակա պետական, այո, որովհետև սպառնալիքը ոչ միայն պետականությանն է, եւ ակնհայտորեն հակազգային, հակահայկական գործողություններին, որովհետև գտնում եմ հարցակումները ոչ թե անձի, այլ ոչ ազգի դեմ. Սա ես կարևորում եմ, եւ եթե որևէ մեկին թվում է, որ այս հրկիզված անբադողերը իրենց չեն վերաբերվում, դա սխալ է։ Մարդիկ, ովքեր կարծում են, որ դա կանցնի իրենց կողքով և չի թաքի նրանց դուռը, չարաչար սխալվում են։ Մարդիկ, ովքեր դուրս չեն գալիս բողոքի, լինի դա ազգային ժողով, լինի դա փողոցով հրապարակ, կարծելով, որ իրենցից ոչ մի բան կախված չէ, ահազանգում են մի շատ կարևոր ու ողբերգական իրողություն։ Եթե մեր հասարակության քաղաքացիները չեն հարգում իրենք իրենց, ապա մենք որպես հասարակություն ու որպես պետություն չեն կարող ակնկալել հարգանք ուրիշ պետություններից մեր համար։ Այսինքն, սա մեր և ձեր իրավունքների, մեր և ձեր ազատության համար պայքար է։ Շատ բարի, բայց ես մի այսպես ենք միջեմ ձեր խոսքը։ Դուք այստեղ խոսեցիք որպես, չեմ ասի, քաղաքական գործիչ, բայց քաղաքական ուղղվածության էր ձեր… Ես ասեցի, որ մենք քաղաքական գնահատականը ստացանք։ Ես հիմա քաղաքական գնահատականը տրվեց, հիմա ավելի կոնկրետ ձեր հիմնադրամի գործառույթների մասին… Ես խոսքը փոխանցում եմ իմ գործընկերի… Ես լրացում կարեմ։ Նախ ձեր մեկ հարցին, որ ինչու եմ… նախախորհրդարանում չեմ, կոնկրետ ես, մենք այս հիմնադրամը ստեղծեցինք, տահացումը առաջացավ նոյեմբերի 5-ի դեպքերից հետո, երբ մենք հասկացանք, որ ես դրանից առաջ եմ օգոստոսյան դեպքերից հետո, մենք հասկացանք, որ գնալով բնաճնշումները սաստկանալու են, ավելանալու են, և հարկավոր է ստեղծել մի հիմնադրամ, հակառակ համահերիկական հիմնադրամի, որը տարիներ շարունակ պաշտպանում է, այսինքն իր նվիրատվություններով հարստացնում և ուժեղացնում է ռեժիմին, մի քանի կլանների ընդամենը, մենք որոշեցինք, որ պետք է ստեղծենք մի հիմնադրամ, որը կպաշտպանի հալածյալների, պայքարող ժողովրդի քաղաքացիների շահերը. Եվ սա է պատճառը, որ մենք մեկ տարի առաջ հավաքվեցինք Կարո Եղիթյանը, Տիգրան Խզմարյանը և ես, և իհարկե Գարիկ Սարուխանյանը, որպես գործադիր տնօրեն, մենք որպես հիմնադիր անդամներ, և հերի ունենք ուրիշ անդամներ, ստեղծեցինք այս հիմնադրամը. Հիմնադրամը ստեղծված է աջակցելու պայքարի ելած ցանկացած ակտիվիստի. Համերաշխորհեն, որևէ խտրականություն չդնելով, թե որ նախաձեռնությունից են, այսօր ես հիմնադրամում եմ և լրվում եմ, որ իմ ուժերը ես պետք է ներդրում եմ այստեղ լիակատար ձևով, իմ այդ ձևով, այդ պատճառով ես չեմ տեսել հիմնադրի խորհրդարանում, չնայած որ ես ողջ հոգով և սրտով աջակցում եմ Ինչ է արվել այս տարվանքը։ Նոյեմբերի 5-ին օգոստոս եք նշում և դրանից հաջորդվող դեպքերից է։ Որպես գործադիր տնօրեն չէք բանը։ Ես էլ քննադատ ձեր նախորդ տված հարցին, կապում է արդյոք հիմնադրամը նախախորհրդարանն է թե ոչ, ուղղակի կապ չունի, բայց ան ուղղակի ունի։ Որովհետև մենք հիշենք, ճիշտ ասեմ, պարոն Խզմարյանը ասում է, որ ինքը նախախորհրդարանի անդամ չէ, բայց երբ որ այդ նախաձեռնությունը ստեղծվում է, բոլորս էլ նախախորհրդարանի անդամներ են։ Այսինքն, բայց դա չի նշանակում, որ այս հիմնադրամը ստեղծվում է նախախորհրդարանի անդամների շահերը սպասարկելու համար։ Ինչպես ասեց Տիկին Սիմոնյանը, այս հիմնադրամը ստեղծվում է բոլոր ընդվզող խմբերի, բոլոր քաղաքացիների, ովքեր պայքարում են հանրային շահերի համար։ Եվ դրա համար մենք ունենք վառ օրինակներ, թե սկսած Շանթի խմբի, Շանթի և տղաների հետ կապված գործառույթները, թե էլեկտրական հոսանքի բարձրացման սակագների վերաբերյալ Մորսալյան փողոցին ձեռնարկել եղան 22 հոգի ձերբակ արվեցին, և ընդամենը կարծեմ 1 թե 2 հոգի նախախորհրդարանից, թե գազի հետ կապված, թե մաքսային միության չանդամակցելու ընդվզումների։ Ես հիմա փորձեմ
որպես կոնկրետ օրինակներով վերեմ սա։ Նախ եւ առաջ ես ուզում եմ ասել շնորհակալություն բոլոր այն քաղաքացիներին, ովքեր աջակցել են հիմնադրամին։ Այդ աջակիցները եղել են, այսինքն Գումարային Արումով աջակցությունի նկատի ունեմ, սկսած 1000 դրամից մինչև 500 ամերիկյան դոլարի համաժեք և 1000 դոլարի համաժեք, ես կուզեմ առանձնապես նաև պարոն ունենք ամենի տեսնել անձնավորություն ու ինտելատորայի ուղարկել, դա պաստանում հիմա այս պարիմանդիս չի, այսպար չկա։ Այսքան բոլոր այդ մտահոգ քաղաքացիներին, լինեն դրան Հայաստանից, թե արտերկրից, ովքեր մտահոգված են մարդու իրավունքների առումով Հայաստանում և խոսքի ազատությունների, դրանով իսկ աջակցում է իրանց գումարային ներդրումներով, աջակցում է քաղաքացիական հասարակություն ձևավորելու հարցում Հայաստանում։ Ուրեմն, մեկ տարվա ընթացքում հիմնադրամի հաշիվներին, ուրեմն, ներդրվել է, ներդրվել է 3,576,000 դրամ, որից ուրեմն 865,000 դրամի համաժեք տրվել է փաստաբաններին, ովքեր օգնել են մեր ակտիվիստների կապված թե դատարանների, թե ոստիկանության հետ կապված։ Մենք ուրեմն ցուցաբերել ենք օժանդակություն այն պայքարող տղաների ընտանիքներին, ովքեր կարիքավոր են, այսինքն մենք ոչ թե բոլորին ենք օգնում, այլ այդ պայքարող տղաներից, ովքեր ընտանիքները կարիքավոր են։ Մոտավորապես, ուրեմն ես ասեմ այդ թիվը, Миллион 600 000